Բարև ձեզ սիրելի, հենց ես կսկսեմ, սաղ կսկսեն հենց զանգել մի րոպե, ես մի հատ տանջատեմ հեռախոսս, որ մեզ չխանգարեն։ Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, այսօր հոգևոր եթեր է եւ այս եթերը եւ սրան հաջորդող երկու եթերները շատ կարեւոր են լինելու, որովհետեւ սրանք խոսում են քրիստոնյաների հոգևոր պայքարի մասին, ես ասելու եմ եւ ինչպես կարելի է դա անել։ Ուրեմն այսօր խոսալու եմ Սուրբ Հոգու եւ նրա 9 պարգևների մասին, Հիսուս Քրիստոսի 5 պարգևների մասին եւ ինչի են այսօր եկեղեցիները լռում այս ամենի մասին, դրա մասին ենք խոսելու եւ վաղը, այսինքն վաղը չէ, Կիրակի օրը YouTube-ում առաջին անգամ, երբ որ ես լայվ անեմ, ուրեմն խոսելու եմ Աստծո խավար ամպի մասին, որի մասին էլի լռում են եկեղեցիները եւ մյուս չորեքշաբթի կխոսեմ ուրեմն Աստծո դատարանի դահլիճի մասին, որի մասին էլի լռում են եկեղեցիները։ Իսկ դրանք իսկական հոգևոր պայքարի դաշտեր են, որի մասին ամեն քրիստոնյա պարտավոր է իմանալ։ Եվ քանի որ անցած եթերի ժամանակ ես մարգարեական մի խոսք ասեցի, որը մի քարոզիչ էր ասել ամերիկյան, այն գիտություն ունեցող քրիստոնյաները, որոնք ամենագետ են, ու իրանք իրոք ամենագետ են, որովհետև Աստվածաշունչը անգիր ունեն արած, բայց չունեն հոգի ու հավատ, եկան եւ ասեցին, որ Աստվածաշնչում գրված է, որ կան սուտ մարգարեներ, խոսքով ուզեցան, ոնց որ ասած, աշկս կողեն։ Մենք դրա մասին էլ կխոսանք եւ այսօր ես ինչ որ ասեմ, ասելու եմ հենց Աստվածաշնչից։ Ուրեմն եկեք խոսենք, այսօր մենք լսում ենք իլումինատիների մասին, ինչպիսի ուրեմն կազմակերպություններ ունեն, գետնատակ, ինչպիսի մեծ բանակ ունեն, ինչպես են նրանք աշխատում երկրի իշխանությունների հետ, տարբեր իլումինատի ուրեմն կազմակերպություններ կան, դե չխոսեմ հա դիվային հարձակումների մասին, հիվանդության ձևով դիվային հարձակումների մասին եւ այլն, թվում է թե ամբողջ աշխարհը չարի իշխանության տակ է։ Եվ այս ամենի մեջ մեզ ուզում են համոզած լինեն, հենց մեկը եկեղեցիներում, որ Աստված ոչինչ չի անում։ Ինքը արդեն արեպրծել է, գիրքը գրվել է ու վերջ։ Ամեն մեկը իր համար ոնց ուզում ես փրկվի, սակայն Աստված այդպիսի Աստված չի։ Նա ոնց առաջ էր ամեն ինչի մեջ կար եւ ինքն է կառավարում, այնպես հիմա է, որ ամենտեղ ինքն է կառավարում եւ նույնիսկ այս աշխարհը, որ լցված է այս բոլոր կազմակերպություններով եւ դիվային ուժերով, միևնույն է կառավարվում է Աստծո կողմից։ Աստված ներկա է, նա կենթանի է, նա քնած չէ եւ ձեռքը չի կարճացել։ Ուրեմն ինչ է ստացվում, որ կա նաեւ հոգեվոր պայքար այս դիվային ուժերի դեմ, սակայն ովքեր են, մենք իրանց մասին չենք լսում։ Այո, կան եւ դա դուք եք։ Քրիստոնյաները աշխարհի բոլոր եկեղեցիներն են, որոնց միջոցով Աստված գործում է։ Եվ հենց դրա համար էլ այսօր եկեղեցիները վախով են բռնված եւ չեն ճանաչում իրանց զենքերը, որոնցով պիտի տանեն այդ հոգևոր պայքարը։ Դրա համար այսօր ես շատ կարեւոր եմ համարում խոսել դրանց մասին, որպեսզի մենք իմանանք որն է մեր դերը որպես քրիստոնյա եւ ինչպիսի պայքար պիտի տանենք։ Ուրեմն հաճախ ենք լսում, որ Աստվածաշունչը գրված է Սուրբ Հոգով։ Այո, Աստվածաշունչը գրված է Սուրբ Հոգով, ոգեշնչված է եւ գրված է Սուրբ Հոգով։ Սակայն ով է Սուրբ Հոգին? Եկեք ճանաչենք ինչ է ասում Աստվածաշունչը Սուրբ Հոգու մասին։ Մի րոպե, այստեղ ես գրել եմ։ Նախ առաջին եկեք մի հատ հասկանանք, որ Սուրբ Հոգին այնքան կարևոր է, որի մասին Ղուկաս 12:10-ի մեջ Հիսուս Քրիստոսը ինքն անձամբ ասում է, որ Աստծո որդուն չընդունի, նա կներվի, բայց ով որ հայ հոյի Սուրբ Հոգուն, նա երբեք չի ներվի։ Սա միակ մեղքն է, որ երբեք չի ներվում, որն Աստված չի ներում, ուրեմն այդքան կարևոր է Սուրբ Հոգին։ Իսկ Սուրբ Հոգին դա հենց Աստծո Հոգին է, որով մենք, այսպես ասած, խոսում ենք Աստծո հետ, մեր հոգու միջոցով։ Հիշում եք, երբ որ ես ասեցի մեր 3 անձերը, շունչը, մարմինը եւ հոգին, այդ հոգով մենք հարաբերվում ենք հենց Աստծո Սուրբ Հոգու հետ։ Ուրեմն եկեք կարդանք, ինչ է ասում Հովհաննես Աստվածաշնչի 16 գլխի 7-րդ խոսքի մեջ։
Հիսուսն ասում է, բայց ես ճշմարիտ եմ ասում ձեզ, լավ է ձեզ համար, որ ես գնամ, սա իր հարությունից, համբարձումից առաջ ասում, որովհետև եթե ես չգնամ, Մխիթարիչը ձեզ մոտ չի գա, իսկ եթե ես գնամ, նրան կուղարկեմ ձեզ մոտ։ Այսինքն միայն Հիսուս Քրիստոսի հարությունով եւ համբարձումից հետո էր, որ Սուրբ Հոգին մեզ պիտի գար։ Եվ շարունակում է 12 խոսքի մեջ, դեռ շատ բաներ ունեմ ձեզ ասելու։ Այսինքն Աստվածաշունչը ամբողջը չի։ Այն որ պնդում են ասում են վերջ, Աստված արդեն ասեց, փակվեց գիրքը վերջ, էլ բան չկա ասելու։ Աստված ձեռերը ծալեց, նստեց ու սպասում է, որ երբ պիտի լինի աշխարհի վերջը։ Տենց բան չկա։ Հիսուս Քրիստոսը ինքն է ասում, դեռ շատ բան ունեմ ձեզ ասելու, բայց այժմ չեք կարող տանել։ Երբ որ գա նա, ճշմարտության հոգին, ամենայն ճշմարտությամբ կառաջնորդի ձեզ, որովհետև ոչ թե ինքն իրենից խոսի, այլ ինչ լսի, այն կխոսի, ուրեմն որտեղ պիտի լսեր, Սուրբ Հոգին, որ մեզ հետ խոսեր, երկնքում, ուրեմն նա կապն է մեր ու երկնքի եւ ինչ որ լսի այնտեղ, մեզ պիտի փոխանցի, իսկ երկինքը միշտ է խոսում, նա քնած չի, sense չեն քնում էլի հավիտենական 1000 տարվա քնով, հետո զարթնում ու ասում վերջ լավ եկավ Հիսուս Քրիստոսի ժամանակն եկավ գալու։ Իրանք այնտեղ միշտ աժոտաժ կա, միշտ ինչ որ բան արվում եւ Սուրբ Հոգին լսում է ու մեզ ասում է, սրա մասին է խոսում Աստվածաշունչը այստեղ։ Եվ գալիք բաների մասին կպատմի ձեզ գալիք բաների մասին, ուրեմն մարգարեություններ կասի ձեզ, okay? Նա ձեզ պիտի փառավորի, նա ինձ պիտի փառավորի, ներողություն, նա ինձ պիտի փառավորի, որովհետև ինչ որ առնում է ինձանից կհայտնի ձեզ, ամեն ինչ որ հայրն ունիիմն է, դրա համար ձեզ ասացի, թե ինչ որ առնում է ինձանից կհայտնի ձեզ։ Այսինքն Հիսուս Քրիստոսը մեր կյանքով հետաքրքրված է միջև այսօր, եւ Սուրբ Հոգին դա ինչ որ լսում է, մեզ փոխանցում է, ահա թե ով է ուրեմն Սուրբ Հոգին։ Հովհաննես 16 այսի կարդացի։ Հիմա, ուրեմն հասկացանք, որ Սուրբ Հոգին, դա Աստծո Հոգին է, որ մեզ գալիք բաներ պիտի պատմի, նա մխիթարիչ է, նա ճշմարտության Հոգին է, այսինքն մեզ պիտի սովորացնի ճիշտն ու սխալը, մեզ պիտի մխիթարի, մեզ պիտի զորացնի, տարբեր տեղեր Սուրբ Հոգու մասին խոսվում, տարբեր տեղեր նրան այլ ձևով է նկարագրում, որպես զորացնող Հոգի, ճշմարտության Հոգի, մխիթարիչ Հոգի, ուրեմն նա գալիս է այս ամենը մեզ հետ անելու, եւ նա եկավ Հիսուս Քրիստոսի հարությունից հետո։ Հիմա հասկանանք պարգևների մասին, հետո հասկանանք ինչի մասին են լռում եկեղեցիները։ Ուրեմն Հիսուս Քրիստոսը 5 պարգև է տալիս, ուրեմն մեզ, որոնք կոչվում են առաքելություններ։ Եկեք հիմա կարդանք, թե որոնք են այդ ուրեմն առաքելությունները։ Մի րոպե գտնեմ, ուրեմն այն գրված է Եփեսացիների 4-րդ գլխի 7-ից 14 խոսքերը։ Եփե բացում Եփեսացիները։ Եփեսացիների 4-րդ գլխի 7-ից 14 խոսքերը։ Ինչ է ասում։ Բայց մեզանից յուրաքանչյուրին տրված է շնորհ ըստ Քրիստոսի պարգևած չափի։ Ուրեմն Հիսուս Քրիստոսը մեզ շնորհներ է տալիս։ Դրա համար ասվում է. Ելավ բարձունքը գերիներին բազմություն գերեվարեց եւ մարդկանց պարգևներ տվեց, մարդկանց, ուշադիր եղեք, ոչ թե մենակ առաջին առաքյալներին, այլ մարդկանց պարգևներ տվեց։ Ուրեմն եւ սա գրվում է Եփեսացիներին, գրել է Պողոս առաքյալը, Եփեսացիներին, այսինքն սա վերաբերում է քրիստոնյաներին, ոչ թե մենակ առաքյալներին։ Ուրեմն հասկանանք ինչ ասում։ Ելավն ինչ է, եթե ոչ այն, որ իջավ նախ երկրի ստորին կողմը, այսինքն խոսում է Հիսուս Քրիստոսի, ուրեմն դժոխք գնալու մասին եւ այնտեղ սատանային հաղթելու մասին, այսինքն երբ որ ինքը հելավ, ինքը նախ պիտի իջներ եւ հաղթեր մահին եւ դժոխքին, հետո ելներ։ Եվ նա որ իջավ, նույն ինքն է, որ բարձրացավ երկինքներից առավել վեր, որպեսզի լցնի ամբողջ տիեզերքը։ Ուրեմն մենք խոսում ենք, որ Հիսուս Քրիստոսն է տալիս այս պարգևները։ Նա շնորհ տվեց ոմանց լինելու, ուրեմն հիշենք, առաքյալներ, ոմանց մարգարեներ, այն որ եկել էին ինձ ասում են սուտ մարգարեություններ, մարգարեություններին չհավատակ, բայց այստեղ ասում է, որ ինքը տալիս է առաքյալներ, մարգարեներ, ավետարանիչներ, հովիվներ եւ ուսուցիչներ։ Ուրեմն սա այս 5 պարգևներն է, որ Քրիստոսը տալիս է ուրեմն քրիստոնյաներին։ Այսինքն մեզանից յուրաքանչյուրը կարա սա ունենա, ամեն մեկին ըստ իր հավատքի կտրվի բնականաբար եւ Աստված միշտ փորձում է, մեկ ինքը առակների միջոցով ասում է, որ
նրանում քիչ տրվեց եւ նա շատ էլ կտրվի այսինքն այն մարդկանց ինքը փորձում է տեսնել դու քչով ինչ ես անում եւ հետո ավելի շատացնում է ու ընդլայնում է այդ մարդկանց տարածքները եւ կանչում է նրանց առաքելության ուրեմն առաքյալներ մարգարեներ ավետարանիչներ հովիվներ եւ ուրեմն ուսուցիչներ Հիմա հասկանանք, որոնք են սրանց տարբերությունները, որովհետև տարբեր են սրանք։ Առաքյալները այն մարդիկ են, ովքեր ինչ որ արել են առաքյալները, գնում են տեղից տեղ, քարոզում են ու եկեղեցիներ են հիմնում։ Մեր եկեղեցին կոչվում է առաքելական եկեղեցի, որտեղ ինքը տենց տարբեր տեղեր գնում է, եկեղեցիներ է հիմնում այդ փաստի արդիվ։ Թե չէ մնացած առումներով չեմ կարծում, իրանք առաքյալների հետ ինչ որ ընդհանուր ուրեմն եզրեր ունեն, որովհետև առաքյալները քարոզում էին, իսկ այսօր առաքելական եկեղեցում շատերը միայն երկրպագությունը պատրական Քարոզները շատ քիչ են։ Հիմա վերջերս տեսնում եմ, որ քարոզում են եւ դա շատ ողջունելի է։ Ես միայն ուրախ եմ դրա համար։ Ուրեմն առաքյալներ են մարդիկ են, ովքեր որ գնում են երկրի երկիր, քարոզում են, հավաքում են, պատրաստում են հովիվներին, որտեղ հովիվն է, որ եկեղեցին ուրեմն պահում է։ Հովիվի աշխատանքը դա է, պատրաստում են հովիվներին եւ գնում են։ Իրանք ոչ մի եկեղեցու հետ առնչություն, այսպես ասած, չեն ունենում, բացի նրանից, որ հիմնել են այդ եկեղեցին։ Ես մարդ գիտեմ, որ 30,000 եկեղեցի է այսօր հիմնել, իր կյանքի 70 տարիների ընթացքում հիմնել, ուրեմն ամբողջ աշխարհով մեկ, ոչ միայն Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Ես էլի մարդիկ գիտեմ, որոնք ամեն մեկը 10 հատ, 20 հատ եկեղեցի են հիմնել Եվ հիմնականում ես դրանց հետ խոսում եմ, հարցում եմ, հարցեր եմ տալիս եւ այլն եւ գիտելիք եմ ստանում։ Ուրեմն նրանք կան։ Այսօր այդ գործողությունը արվում է Հիսուս Քրիստոսի տված շնորհքով հանդերձ։ Ովքեր են մարգարեները։ Դա արդեն պարզ է մարգարեները ովքեր են Նրանք ովքեր Աստծո խոսքն են փոխանցում մարդկանց, երբ որ հիմնականում քրիտիկական պայմանների միջու բան ա եղել, 5 տականից գիտենք, հայտնվել են մարգարեները, զգուշացրել են եւ այլն եւ այլն։ Դրա վառ ապացույցներից, վառ օրինակներից մեկը, որ վերջին ժամանակներում եղել է, դա Բիլ Գրահամի այցն էր Մերլին Մոնրոյին։ Այն որ ասում են չկա սենց բաներ, որտեղ եկեղեցին ասում է սենց բաներ չկա, առաքյալների հետ վերացավ։ Դրա համար եմ ասում, որ նույնիսկ այսօր կա, այս ամենը կատարվում է։ Ուրեմն, երբ որ այցելեց Մերլին Մոնրոյին եւ նրան ուզեցավ ասեց Աստծո հոգին այն զուղարկե ով այդ նա ինքը մարգարի էր չէ Աստծո խոսքն էր բերել դերասանուհուն եւ ասաց որ դու պիտի մեղանչես դարձի գաս եւ այլն եւ Մերլին Մոնրոն ասաց որ ես կարիք չունեմ քո Աստծո իր մահից ընդամենը 1 շաբաթ առաջ եւ մի շաբաթ հետո այս Բիլ Գրահամի այցից հետո նա օվերդոզ եղավ 36 տարեկանում ընդամենը եւ մահացավ այսինքն այն ժամանակ ինչպես որ մարգարեներն էին գնում տարբեր ուրեմն թագավորների մոտ եւ այլ ճանաչված մարդկանց մոտ եւ մեսեջ էին փոխանցում Աստծուց այնպես էլ այսօր էլի կան այդպիսի շնորհք ունեցող մարգարեներ որոնք գնում են եւ Աստծո խոսքը փոխանցում են եւ դրա մասին ասում է Աստվածաշնչում նա ասում ոմանք դարան ավետարանիչներ, ոմանք առաքյալներ, ոմանք մարգարեներ, հովիվներ եւ ուսուցիչներ։ Իսկ ովքեր են ավետարանիչները։ Ավետարանիչները են մարդիկ են, ով միսիոներները, այսօր դուք նրանց էլի տեսնում եք աշխատանքի մեջ, երբ որ նրանք գնում են տարբեր երկրներ եւ քարոզում են, չեն հիմնում եկեղեցի, ուղղակի քարոզում են եւ հետո գնում են մի այլ տեղ։ Սրանք ավետարանիչներն են։ Եվ ինչպես տեսնում եք, այս զորքը Աստծո զորքը աշխատում է նաև այսօր։ Եթե կան իլումինատիներ, դիվային ուժեր, կախարդներ, չգիտեմ ինչեր, եւ այլն էս վերջերս չէ Տրամպը մի հատ հայտնաբերել էր, որ երեխաներին չարչարում նրանց արյունը խմում էին, չէ՞ որ քանդեց իրանց բունը, քանի հոգի տարավ դատի, սրանք սաղ չարի գործիքներն են, որ այսօր հստակ գործում են աշխարհի վրա։ Ու տեսակ, այն ինքնաթիռը, որով երեխաներին, քանի երեխաներին գողացել, ուր էին տանում։ Ու գիտեք, քանի այդպիսի տեղեր կա, որ իլումինատիները չարչարում են երեխաներին ու խմում նրանց արյունը, քանի որ չարչարանքից հետո այդ բռնաբարություններից այդ բաներից հետո է որ նրանց այրան մեջ ադրենալին ինչ որ մի հատ sense հորմոն է գալի որոնք իրանց այդ տալիս է այդ զորությունը իզուր չեն այս ամենը զարմանում եք թե ոնց ա եղել որ ինքնաթիռ են գտել մեջ այսքան երեխաներ առևանգված զարմացել էիք ես կիսվել էի մեջում հետո հանեցին այդ վիդեոն հետո նորից դրեցին ուրիշ տեղ էլի հանեցին ինչի են հանում որովհետև այսօր սոցիալ մեդիան էլ սոցիալական ցանցերն են կառավարվում իլումինատիների միջոցով ահա թե ինչու են հանում այդ վիդեոները բայց կան այդպիսի բաներ ու եթե այսօր այդ զորքը աշխատում է ուրեմն աշխատում է նաև Աստծո զորքը իսկ Աստծո զորքը հենց այդ առաքյալներն են մարգարեներն են ավետարանիչներն են, միսիոներներն են, քրիստոնյաներն են, հովիվներն են, քարոզիչներն են, իրանք էլ Աստծո զորքն են, նրանց բժիշկներն են եւ այլն, որի մասին հիմա մենք խոսենք։
Ուրեմն ավետարանչների միսիոներները հասկացանք, որ գնում են, փրկում են այդ մարդկանց, քանիսին առնում են, ուրեմն որ ծախված էին ստրկության, որպես մարմնավաճառներ, երեխաների են փրկում եւ այլն եւ ավետարանում են նրանք։ Սրանք ավետարանիչներն են։ Հետո հովիվները ասացի, որ եկեղեցին, որ հոգում է որպես հովիվ իր գառների մասին, այսինքն ոչ միայն սնունդ է տալի, ոչ միայն գիտելիք է տալի, այլ նրանց կյանքով հետաքրքրվում է, տարբեր ուրեմն ֆոնդեր ունի, որով օգնում է, սրանք եկեղեցին եւ սրանք հովիվներն են եւ նաեւ ուսուցիչներ։ Այն ինչ որ ես եմ այսօր անում, ինձ այդ պարգևն է տրված, ուսուցիչ, այսինքն սովորեցնում եմ, գիտելիք եմ տալիս, ինչ չափով որ ես հասկանում եմ, ինչ չափով որ Սուրբ Հոգին ինձ առաջնորդում է։ Հիմա ինձանից շատ ավելի գիտելիք կարող եք ուրիշից գտնել։ Ես միայն ուրախ կլինեմ, միայն թե գտեք այդ գիտելիքը եւ Աստծուն ավելի շատ մոտեցեք։ Ուրեմն հասկացանք, կա 5 առաքելություններ, որ Աստված է տալիս, ուրեմն պարգևներն են, նվերներն են Աստծո, նվեր, պատկերացրեք, ինքը բերում է ասենց բանտիկով, տուփով ու տալիս է ձեզ։ Այդ նվերն են առաքյալներ, մարգարեներ, ավետարանիչներ, հովիվներ եւ ուսուցիչներ։ Խնդրեմ կարդացեք Եփեսացիների 4-րդ գլխի, ուրեմն 7-ից մինչեւ 14-ը։ Եվ հետո ինչ է ասում։ Հաստատելու համար սրբերին իրենց պաշտոնի կատարման մեջ ի շինություն Քրիստոս մարմնի, Քրիստոսի եկեղեցու, միջև որ մենք բոլորս հասնենք հավատի կատարելության միությանը ու Աստծո որդու ճանաչմանը, կատարյալ մարդու, ուշադիր եղեք ստե, Քրիստոսի հասակի չափը, այսինքն այնքան կատարելագործվենք այս ամեն ինչի մեջ, որ հասնենք Հիսուսի հասակի չափը, այսինքն ունենանք, թե իմանանք Աստծո խոսքը եւ կատարենք այն գործերը, որ Հիսուսն էր արել, այսինքն իր հասակի չափը ունենանք, այդքան կատարելագործվենք։ Ուրեմն ինչ ենք ստեղից հասկանում, որ Աստված կանչում է մեզ, իր այս 5 պարգևները տալով կանչում է մեզ եւ մեզ հասցնում է կատարելության միջև իր հասակի չափը։ Բայց արդյոք սրանք միակ պարգևներն են, որ քրիստոնյաներին տրվում է։ Ոչ, որովհետև կան նաև պարգևներ Սուրբ Հոգու միջոցով, որ Աստծո Հոգին է, հիշում եք, պես ասեցի, սա Սուրբ Երրորդության 3-րդ անձն է, Սուրբ Հոգին է, եւ ինչ է նա տալիս մեզ։ Եկեք կարդանք նրա պարգևների մասին։ Իմիջիայլի ասեմ, շատ եկեղեցիներ չեն հավատում այս պարգևներին, իրանք ընդունում են Սուրբ Հոգին։ Շատ ավետարանչական եկեղեցիներ, 50-ականներ, ես այնտեղ չգիտեմ, եղբայրություններ եւ այլն, մի քիչ շատ չեմ, ես որովհետեւ ոչ մեկի այդ առնչություն չունեմ, շատ չեմ խորանում իրանց, ուրեմն ինչին են իրանք հավատում, կան չեն հավատում, կաթոլիկները ինչ են հավատում, առաքելները։ Ես գինակ գիտեմ, որ համարյա բոլոր քրիստոնյաները ընդունում են Սուրբ Հոգու առկայությունը։ Կարող է երևի Եհովայի վկաները չընդունեն Սուրբ Հոգու առկայությունը եւ կարծեմ մորմոնները եւ այլն, բայց դա գիտեմ արդեն, ես չեմ ուզում գուշակություններ անել, բայց քրիստոնյաների ուրեմն 90%-ը ընդունում է Սուրբ Հոգուն, բայց հարցը գիտեք որն է, որ ընդունում են Սուրբ Հոգուն, սակայն չեն ընդունում Սուրբ Հոգու պարգևները, ոնց հասկանանք, ուրեմն ես ճանաչում եմ այս մարդուն, բայց ասում եմ չէ, դու ինձ այդ նվերները չտաս, գիտես ինչի, որովհետև այս նվերները այն առաջին առաքյալներին է մենակ տրված, ես գիտեմ, որ դու ինձ շատ ես սիրում, բայց ես գիտեմ, որ դու ջոկողություն ես դնում, ու այս պարգևները էլ մեզ չես տալի։ Աբսուրդ, սա ուղղակի տրամաբանական չի։ Իսկ Աստվածաշունչը ինչ ասում այս թեմայով։ Աստվածաշունչը ասում է Կորինթացիներ 12 գլխի 4-րդ խոսքից կարդանք մինչև 11 խոսքը։ Թերևս կան շնորհների զանազանություններ, բայց պարգևող Հոգին նույնն է, այսինքն Սուրբ Հոգին է։ Թերև կան զանազան պաշտոններ, բայց բոլորն էլ Տիրոջն են ծառայում, այսինքն Հիսուս Քրիստոսի, ուրեմն նվերների մասն է ստե խոսքը։ Okay։ Հիմա հասկանանք ինչ է ասում Հոգու պարգևները որն են։ Թեև կան գործելու զանազան կարողություններ, բայց նույնն է Աստված, որ գործում է ամեն բան, ուշադիր, ամենքի մեջ։ Ոչ թե մենակ առաքյալների, այլ ամենքի մեջ, okay, բայց յուրաքանչյուրին տրված է հոգու հայտնություն, յուրաքանչյուրի օգուտի համար։ Մեկին հոգուց տրված է իմաստության խոսքը, հիշեք, իմաստության խոսքը, մյուսին գիտության խոսքը, մյուսին հոգուց մեկին տված է իմաստության խոսքը, մյուսին գիտության խոսքը նույն հոգուց։ Նույն հոգուց ուշադիր եղեք, որտեղ իմաստության խոսքը դա Աստվածաշունչը կարդալ հայտնություն ունենալն է, այսինքն հասկանալը։ Երբ որ դու կարդում ես ինչ-որ մի հատ խուճուճ նախադասություն, բայց հասկանում ես ինչի մասին է խոսքը, կարողանում ես դա ուսուցանել, ուսուցիչները, քարոզել քարոզիչները, ավետարանել ավետարանիչները եւ այլն, հա։
Դա ուրեմն հայտնությունն է, այդ իմաստության խոսքն է, որ Սուրբ Հոգուց է տրվում։ Իսկ որ նա գիտության խոսքը, երբ որ դու մարդու մասին գիտես մի բան, որ չպետք է իմանայիր։ Այսինքն օրինակ եթե դու Աստված քեզ հուշում ու ասում է, այս մարդու կյանքում տրավմա է եղել, երբ որ ինքը 11 տարեկան է, ու դու ասում ես, կարող է քո կյանքում ինչ-որ տրավմա է եղել, երբ որ դու 11 տարեկան ես եղել, եւ ահա դա բերել է այս հիվանդության։ Դա գիտության խոսք է։ Կամ ասենք, երբ որ մարդը դիվահարված է ու հոգին քո մեջից հուշում է գիտության խոսքով ու ասում է, որ այս մարդը կախարդի մոտ է գնացել 6 տարի առաջ։ Դու հարցնում ես, դու արդյոք 6 տարի առաջ կախարդի մոտ ես գնացել, եւ նա ասում է, ասենք թե այո, գնացել եմ։ Եթե դու հասկանում ես խնդրի աղբյուրը գիտության խոսքով եւ կարող ես գործել ըստ դրա, սա գիտության խոսքն է, որ հոգին քեզ տալիս է մարդու անցյալի մասին հիմնականում կամ հիվանդության մասին, որով դու կարողանում ես գտնել խնդիրը եւ օգնել այդ մարդուն ազատվել այդ դիվայն հարձակումներից, հիվանդություններից եւ այլն։ Սա գիտության խոսքն է։ Ուրեմն իմաստության խոսքն ու գիտության խոսքը տարբեր են, բայց նա ինչ ասում ստե։ Ասում է, բայց յուրաքանչյուրին տրված է հոգու հայտնություն, յուրաքանչյուրին օգուտի համար։ Մեկին հոգուց տրված է իմաստության խոսքը, մյուսին գիտության խոսքը նույն հոգուց, այսինքն այդ գիտությունն էլ է Սուրբ Հոգուց գալի, նշում է, որ սա ուրիշ տեղից չի գալիս ինֆորմացիան, հենց նույն հոգուց է գալիս։ Okay, հետո էլ ինչ է ասում։ Մյուսին հավատ, փաստորեն կա հավատ եւ հավատի պարգև, սրանք էլի տարբեր բաներ են, որտեվ հավատքի պարգևը այնա, որ ըստ քո հավատքի Աստված կարա փոխի նույնիսկ ազգի ճակատագիր։ Եթե դու ունես այդ հավատքը քո մեջ ու դու արձակում ես այդ հավատքի պարգևը, քո աղոթքներով եւ այլն, դու կարող ես ազգերի ճակատագրեր փոխել։ Ահա սա է հավատքի եւ հավատքի պարգևի տարբերությունը։ Սրանք տարբեր են։ Էլի ասում եմ մյուսին հավատ նույն հոգով, մյուսին բժշկության շնոր, այսօր գիտեք աշխարհում ինչքան մարդիկ են բժշկվում, երբ որ իրանց համար այս շնորհք ունեցող մարդիկ աղոթում են կամ ձեռք իրանց վրա դնում են։ Հազարավոր մարդկանց ես գիտեմ, մի հատ այստեղ եկեղեցի կա Կալիֆոռնիայում, իր քարոզիչը ունի այդ շնորհքը եւ իր մոտ հարյուրավոր մարդիկ են գալիս տարբեր տեղերից, որպեսզի իր քարոզը լսելուց հետո ինքը ունի գիտության խոսքով կանչում է առաջ այն մարդկանց, ովքեր որ պիտի բժշկվեն, ու որ հոգին ընտրել է այդ ժամանակ, որ այդ օրը պիտի բժշկի, գիտության խոսք է տալի քարոզիչին, նա կանչում է այդ մարդկանց, ու ես հրաշալի մի հատ տեսարան, հրաշալի մի հատ ուրեմն գործողություն, որ ես ականատես եմ լինում, շատ հավատացյալներ չեն հավատում, դա իրանց խնդիրն է, մենք հիմա դա կանդրադառնանք, ես հավատում եմ, քանզի տեսել եմ, քանզի կարդացել եմ նրանց գրքերը եւ հասկանում եմ, որ նրանց գրքերը հոգուց են գրված, որովհետեւ դրանք հրաշքներ են, որ այսօր կատարվում են։ Ուրեմն ինչ է ասում, Սուրբ Հոգու պարգևներն են իմաստության խոսքը, գիտության խոսքը, հավատքի ուժը, բժշկության շնորհը, նույն հոգով, մյուսներին զորավոր գործերի կարողություններ, այսինքն հրաշքներ գործելու կարողություն։ Պատկերացնում եք, այսօր քրիստոնյաները կարող են հրաշքներ գործել։ Զարմանալի է շատերիս համար, դեռ առաջին անգամ ենք լսում։ Այս ուսուցումը չեն տալիս եկեղեցիներում, բայց այո, նրանք կարող են հրաշքներ գործել։ Ինչ հրաշքներ, որ գործում են առաքյալները, ինչ հրաշքներ, որ գործում է Հիսուս Քրիստոսը։ Օրինակ, կույրերը տեսնեն, խուլերը լսեն, կաղերը քայլեն եւ այլն եւ այլն։ Սրանք հրաշքներ են կամ բազմացնեն ուրեմն սնունդը եւ կերակրեն հարուրների։ Հիմա այստեղ շատերը կվիճեն իմ հետ ու կասեն, որ բանա Մենակ Հիսուս Քրիստոսն էր կարողանում ուտելիքը բազմացնել ու կերակրել։ Սակայն դա տենց չի, Աստվածաշնչում մի հատ մարգարե կա, չեմ հիշում, Եղիան չէր, որն էր, Եսային էլ չէր։ Մի հատ մարգարե նույնպես, կարծեմ Եսային էր, ներողություն, կարծեմ Եսային էր հենց, որ ուտելիքը բազմացնելով 100 հոգու կերակրեց։ Դեռ 5 տակարանում միջև Հիսուս Քրիստոսի գալը։ Սա նույնպես Սուրբ Հոգու առաջնորդությամբ եղավ, ու Սուրբ Հոգու շնորհքով եղավ։ Ուրեմն այս շնորհքը երբ որ ինչ-որ մեկի վրա իջնում է, նա կարող է դա անել, եւ դրա մասին մենք էլ հիմա կխոսանք։ Այսինքն հրաշքներ, երբ որ մարդը խլանում է կյանքի ընթացքում եւ հետո բժշկվում է, դա բժշկության շնորհքն է գործում։ Բայց երբ որ մարդը խուլա իծնե եւ հետո աղոթքից հետո կամ քարոզից հետո ինքը լսում է, դա արդեն հրաշք է։ Այստեղ գործում է հրաշագործության շնորհքը։ Սրանք են տարբերությունները հրաշագործության եւ բժշկության։
Okay, հետո նույն հոգով եւ ասում է զորավոր գործել նույն հոգով մյուսներին մյուսին մարգարեություն նայեք էլի մարգարեությունը շեշտում այստեղ այսինքն Սուրբ հոգով մարգարեանալ սրանք մարգարեներ չեն այլ ուղղակի մարգարեական շնորհք ունեն որ պահի տակ իրանք կարող են մարգարենան ինչ որ այն ժամանակ ես մարգարեությունը անցած իմ եթերին կիսվեցի այդ մարդն էր ասում որ ես մարգարե չեմ ուղղակի մարգարեական երազ եմ տեսել սա մարգարեության շնորհքն է Մյուսին հոգիները զանազանելու շնորհ։ Ինչ է նշանակում հոգիները զանազանելու շնորհ։ Սա մենք մի բառով միշտ ասում ենք ինտուիցիա, հա? Երբ որ մենք մեր ինտուիցիան ասում այս մարդը վատ մարդ է, չշփվեմ սրա հետ կամ այս մարդը լավ մարդ է, այսինքն դու զանազանում ես հոգիները։ Ու ասենք այս զանազանության հոգին նաև այն ժամանակ, երբ որ դու լսում ես մարգարեություն, հասկանում ես սա Աստծուց է, թե Աստծուց չի։ Դու սկսում ես զանազանել։ Օրինակ ես մարգարեություններ որ լսում եմ, այն որ ինձ ասում են սուտ մարգարեներ կգան, մարգարեություններ կա զգուշ եղեք, այո, Աստվածաշունչը ասում է այդպիսի բան։ Զգուշ եղեք սուտ մարգարեներից։ Սուտ մարգարեներ միշտ են եղել։ Այն ժամանակ, որ եղել են ճշմարիտ մարգարեներ, այն ժամանակ էլ են եղել սուտ մարգարեներ։ Այն կտականը որ կարդաք, շատ թագավորների մոտ լիքը սուտ մարգարեներ են գնում, Աստծուց խոսք են տանում ու իրանց գցում են փորձանքի մեջ։ Եղել են սուտ մարգարեներ միշտ, այսօր էլ կան, վաղն են լինելու։ Դրա համար Աստվածաշունչը զգուշացնում է, բայց դա չի ասում, Աստվածաշունչը չի ասում, որ բոլոր մարգարեներն են սուտ, ու ընդհանրապես մարգարեությունը վերացել է աշխարհերեսից, որտեղ Աստված ձեռը լվացել քաշվել է միան ու մեզ թողել է դիվայն ուժերի բախտի քմաճույքին։ Տենց բան չկա։ Այսօր էլ կան մարգարեության շնորհք ունեցողներ, այսօր էլ կան մարգարեներ։ Ուղղակի զանազանել է պետք եւ հոգու զանազանության շնորհը այստեղ մեզ օգնության է հասնում։ Երբ որ մեզ հուշում է, օրինակ ես որ տեսնում եմ Սուրբ բանը մարգարեություններ տեսնում եմ իմ հոգիս իմ մեջ սենց ըմբոստանում է երբ որ դա Աստծուց չի ըմբոստանում եմ մեջ ասում մի դավանի փակի մի լսի իսկ այն որ Աստծուց է նույնիսկ եթե վատ բան է ասում որ վատ բաներ է լինելու ինձ հուշում է հոգինի մեջ Սուրբ հոգին ու ասում է լսի ուշադիր այս է հոգիների զանազանության ուրեմն շնորհն է հետո մյուսը Տեսակ լեզուներով խոսելու շնորհ, սա էլ շատերը չեն ընդունում։ Լեզուներով աղոթքները, երբ որ մարդիկ աղոթում են տարբեր լեզուներով, ու դու չես հասկանում։ Սա եղել է կա եւ հիմա էլ կա, պենտակոստում, երբ որ Սուրբ Հոգին իջնում է աշակերտների վրա, նրանք սկսում են տարբեր լեզուներով խոսել։ Ոչ թե միայն տարբեր լեզուներով, երկրային լեզուներով, այլ նաեւ երկնային լեզուներով։ Եվ սրանք լեզուների տեսակ լեզուներով խոսելու շնորհքն է։ Ինչու՞ չենք հասկանում, որ սա օտար լեզուներ չեն, այլ ուրեմն երկնային որովհետև մյուս շնորհքը Սուրբ Հոգուց տրված, մյուսը լեզուների թարգմանության շնորհքն է։ Այսինքն կա նաև շնորհք, որ լեզուներով աղոթել կամ կարում է կամ ոչ, բայց ուրիշինը որ լսում է, թարգմանում է, նա ինչի մասին է աղոթում երկնային լեզվով։ Այսինքն ունի այդ շնորհքը լեզուները թարգմանելու շնորհքը։ Ուրեմն ինչ հասկացանք, որն է Սուրբ Հոգու 9 պարգևները։ Առաջինը ուրեմն նորից կարդանք, դա ուրեմն իմաստության խոսքն է, երկրորդը դա գիտության խոսքն է, երրորդը դա հավատքի պարգևն է, չորրորդը դա բժշկության շնորհքն է, մյուսը դա զորավոր գործել, այսինքն հրաշքներ գործելու շնորհքն է, դա 5-րդն է, մյուսը մարգարեությունն է, 7-րդը դա զանազան լեզուներով ուրեմն խոսելն է, 8-րդը դա տեսակ բանը, 7-րդը դա հոգիները զանազանելու շնորհքն է, 8-րդը տարբեր լեզուներով աղոթելն է եւ 9-րդը այդ լեզուների աղոթքը թարգմանելն է։ 9 պարգև, որոնք գալիս են Սուրբ Հոգուց։ Հիմա, երբ որ շատ եկեղեցիների խոսեցնում ես, ինչ են նրանք ասում։ Նրանք ասում են, որ դե կան այտենց բաներ, այդ բաները եղել են, այդ բժշկությունը, այդ մարգարեություն, բայց դրանք եղել են մենակ առաքյալների մոտ։ Հիմա չկան այտենց բաներ, եկեղեցիները ու շատ եկեղեցիներ չեն ընդունում։ Կարծեմ կաթոլիկ եկեղեցին մինչև 70-ականները չի ընդունել, ինչքան գիտեմ, պատմությունից կարծացի եմ մոռացել եմ, հետո չգտա որ մանրամասները ձեզ ասեմ, բայց հետո մեծ հզոր աղոթք են անում եւ Սուրբ Հոգու պարգևները թափվում է, ուրեմն կաթոլիկ եկեղեցու սպասավորների վրա, ովքեր այդտեղ են գտնվում եւ նրանք սկսում են հավատալ սրան։ Եվ գիտեմ որ բանն էլ առաքելական եկեղեցին հավատում է շնորհներին, բայց ասում եմ միայն օցիալներ ունեն սրանք, ում վրա որ կաթողիկոսը դրել է իր ձեռքը։ Սիրելիներս, ամենամեծ քահանայապետը Հիսուս Քրիստոսն է։ Սա կաթողիկոսներին ծալած ունի։ Եթե նա ինչ որ մեկի վրա դրեց իր օծումը եւ կանչեց առաքելության, կամ Սուրբ Հոգին տվեց այդ պարգևը,
անկախ նրանից քո վրա ձեռքով ա դրե կաթողիկոսը, երեցը, հովիվը, ոնց են ասում այդ ավետարանչական այդ մեծերի եւ այլն, դու արդեն օծված ես, որտեվ ամենամեծ քահանայապետը Հիսուս Քրիստոսն է, նա ինքն է ընտրում սրտի համաձայն, քննելով մարդու սիրտը եւ տեսնելով արդյոք նա կարող է դա անել, փոքր տալիս է, փորձում է, հետո ավելի շատ է տալիս, հետո ավելի շատ եւ այսպես նրան բերում է իր թագավորությունը կերտելու գործի մեջ, այնպես որ այս ամեն ինչը տրված է բոլոր քրիստոնյաներին, ովքեր որ ցանկանում են, ովքեր որ կամք են դրսևորում, ովքեր որ ուզում են լինեն Աստծո զորքի զինվորներ, ոչ թե пассив քրիստոնյաներ, որոնք փրկվել են, սենց սուսուփուս լրվել են իրանց համար նստել են, ու սենց քամու տերևի պես քամին ուր տանի տենց այդում են, իրանց հավատքը պինդ գրկած, բայց դե փորձություններից էս մի փորձություն, հետո այս պատից խփում են պատ, միջև որ կամ հանձնվում են, հիասթափվում են, կամ միջև վերջ դիմանում են եւ այդպես փրկվում են։ Եվ կան ակտիվ քրիստոնյաներ, ովքեր կռվում են այդ քամու դեմ, կարճում են այդ ճյուղից ու չեն պոկվում, փորձությունների մեջ են ընկնում եւ այլն, բայց միջև վերջ իրանք ոչ միայն իրանց համար են պայքարում, այլև փրկում են այլ տերևների, որ քամիների մեջ ուրեմն չընկնեն։ Ամեն եղեք ակտիվ քրիստոնյա։ Հիմա հասկանանք։ Մի հատ իմ նոթերը նայեմ։ Հա, ինչ ասում եկեղեցին, շատ եկեղեցիներ ինչ են ասում։ Ասում են, որ հա, ճիշտ է, գրված է, ճիշտ է, եղել են սենց բաներ, մենք հավատում ենք Սուրբ Հոգուն, միջև հիմա Սուրբ Հոգին կա մեր մեջ է, մեր մեջ բնակվում է, որտեղ Հիսուս Քրիստոսը ինչ է ասում է, որ Սուրբ Հոգին ձեր մեջ բնակվում է, չէ, ասում է, որ նա ձեր մեջ բնակվում է, ես էսի երբ կարդաց էսի հանեմ, հիմա ես ձեր համար կարդամ, գիտեք, որը որը կարդայեմ։ Մեղեսի ասեմ նոր։ Ուրեմն եկեղեցին ասում է, որ այս ամեն ինչ եղել է մենակ առաքյալների հետ։ Գիտեք ինչի իրանք կարային մարդկանց բուժեին, դևեր հանեին առաքյալներ, էլի, հրաշքներ գործեին, որովհետև իրանք պիտի գրեին Աստվածաշունչը։ Դրա համար իրանք տրվել էր այս հոգու բոլոր այս 9 պարգևները, չնայած որ ստեղ ասում է ամենքին ա տալի, դա կարևոր չի։ Կարևորը առաքյալներին ա տվել։ Ինչի համար են նախանում։ Ես մի քիչ կարող է կոպիտ հնչի։ Ես ասում են, որովհետև իրանցից յուրաքանչյուրը, իրանցից շատերը չունեն այս պարգևները, եւ քանի որ ավելի հեշտ է ասել, որ այլևս չկա, քան թե բացատրել, թե եթե դու քարոզիչ ես, եկեղեցի ունես 1000 հոգի քո մոտ եկող, ինչի համար դու չունես այդ պարգևը։ Այս մարդկանց մեջ կարա ինչ որտեղ խոսա փառասիրությունը, ինչ որտեղ նախանձը, ինչ որտեղ գիտելիք չունենալը, եւ շատ ժամանակ այս ամեն ինչը գալիս է ունից չարնա կապում մարդկանց աչքերը եւ քող քաշում նրանց աչքերի վրա, որտեղ չի ուզում, որ քրիստոնյաները իմանան այս զորությունների մասին ու օգտագործեն ում դեմ իրա դեմ, իրա ուժերի դեմ, որովհետև այս ամեն ինչը գալիս է Աստծո թագավորությունը հաստատելու, հոգիներ փրկելու համար, եւ դա նշանակում է պայքար սատանայի դեմ։ Դրա համար սատանան ասում է, հա լավ, դու հավատացյալ ես, քարոզես գնա կոմը լրվի եկեղեցում, ոնց որ ասած, քարոզի քո խոսքը, բայց հանկարծ չասես այս պարգևների մասին, որովհետև հանկարծ կարող է իրանք հավատան, իրանց վրա իջնի բժշկության պարգևը։ Ու սկսեն այս հիվանդերին, որ ես բռնել եմ հիվանդություններով, հանկարծ կարող է ազատեն այդ հիվանդությունից, կամ այս դևերով, որ բռնել եմ այս մարդկանց, հանկարծ կարող է ազատեն դևերից, կարող է հանկարծ հավատան, իրանց հավատով ազգի ճակատագրեր փոխեն, որոնք ես ծրագրել եմ կործանելու, դրա համար չխոսաս հանկարծ նրանց մասին, ասա, որ այդ դրանք արդեն չկան, եղել են, բայց չկան, այն առաքյալներն էին, որ պիտի Աստվածաշունչ գրեին, հիմա եկեք հասկանանք, Աստվածաշունչ գրելու համար էր տրված էսի, թե չէ։ 12 առաքյալներից հանենք Հուդա Իսկարիովտացուն, դնենք Պողոսին։ 12 առաքյալներից միայն 3-ն են, 4-ն են, որ գրել են։ 3-ն են, որ գրել են Աստվածաշունչ։ Հովանեսը, էսի Հովանես բանը չի, հայտնություն գրող Հովանեսը չի, մյուս Հովանես առաքյալն է։ Ուրեմն Մաթեվոսը, այդ բանը Մաքսա հավաքը, որ հարկ էր հավաքում, հարկահավաք Մաթեվոսը, եւ ուրեմն Պետրոսը։ Այս 3-ն են գրել։ Պողոսի բոլոր գրածը գրել է Ղուկասը։ Բոլոր Պողոսի այդ նամակները եւ այլն գրել է Ղուկասը, իսկ Ղուկասը առաքյալ չէր։ Ղուկասը առաքյալ չէր, ասեմ ավելին, ինքը հեթանոս բժիշկ էր։ Ղուկասը նաեւ գրել է Ավետարանը, Ղուկասի ավետարանը, գործ առաքելոցն է գրվել Ղուկասի կողմից։
Նրանք առաքյալներ չէ, նա առաքյալ չէր։ Հակոբոսը, որ գրել է նամակը, Հակոբոսը առաքյալ չէր, նա Հիսուս Քրիստոսի եղբայրն էր, որ իրան չէր ընդունում, բայց երբ որ տեսավ Հիսուս Քրիստոսը 150 առավոտը համբարձվեց, հավատքի եկավ եւ եղավ Երուսաղեմի եկեղեցու հովիվը։ Հակոբոսն է գրել, որ առաքյալ չէր։ Եվ էլի կարամ բերեմ, պասիստեղ գրել է ելուվ Ղուկասը, Հովանեսը, մյուս, չէ, բանը, Հուդան, սա նույնպես Հուդա Իսկարիովտացին չի, Հուդան Հիսուսի մյուս եղբայրն է, որ էլի մի նամակ ունի գրված նոր կտակարանի մեջ, խոսքս նոր կտակարանի մասին է, էլի, ովքեր որ գրել են առաքյալների մասին, նոր կտակարանի մասին է խոսքը։ Հուդան որ էլի առաքյալ չէր, ինքն է գրել, եւ այլն։ Իմիջիալոց Հովանեսի հայտնությունը, որ ասում են Հովանեսն է գրել, կան տեղեկություններ, որ Հովանեսը չի գրել, իր համար գրել են, Քարվոնիկը Պատմոս կղզում է գրել, էսի, բնականաբար իր համար գրած պիտի լինեն, ինքը թելադրել է, տեսելքները տեսել է, իր համար գրել են, անհայտ ինչ որ հեղինակներ։ Նույնիսկ եթե Հովանեսն է գրել, լավ, 12 առաքյալներից ընդամենը 3-4-ն են, որ գրել են Աստվածաշունչ, բա մնացածը Ուրեմն ստացվում է, բայց այդ մնացածներ են չի արել այդ գործերը, դևեր են հանել, բժշկել են եւ այլն եւ այլն։ Ուրեմն ստացվում է, որ Աստվածաշունչ գրելու համար չի տրված եղել այս պարգևները իրանց, ապա ինչի համար է տված եղել։ Քարոզելու համար կասեք։ Ահա, քարոզել են, չէ, բոլորը քարոզել են, գնացել են տեղեր եւ այդ հրաշքները գործել են եւ այլ որ հրաշքներն էլ արել են ինչի համար, ըստ եկեղեցու այդ մեկնաբաների, որպեսզի հաստատեն Աստվածաշնչյան ճշմարտությունը Աստծուց ներշնչված լինելը, դրա համար են իրանք այդ հրաշքները արել։ Ուրեմն եթե քարոզել են իրանք էդի արել են, ուրեմն իրանք հաստատել են, որ ուրեմն ինչ որ ես ասում եմ Աստծուց է եւ այլն եւ դրա համար հրաշքներ եմ գործում, էսի առաքյալները, հա, դրա համար է տրված։ Ուրեմն այստեղից հետեւություն։ Եթե քարոզելու համար է եղել տրված այս պարգևները, արդյոք քարոզելը դադարել է առաքյալներից հետո։ Բնավ ոչ, մինչև այսօր Աստվածաշունչը քարոզում են տարբեր ազգերի, տարբեր սերունդների, տարբեր երկրներում։ Ուստ ինչ է ստացվում, որ քարոզելը եւ հրաշագործությունը, բժշկությունը, դևերի հանելը, այս բոլոր շնորհքները միմյանց ձեռքի տված մինչև հիմա գործում են։ Դա է ստացվում։ Ուրեմն, եթե գործում են, ուրեմն ուր են այդ գործիչները։ Շատերը վախով բռնված են։ Եկեղեցու ու ասում են Ես լեզուներով աղոթելուն չեմ հավատում, դու ինչ գիտեմ ինչ եմ աղոթում, տարբեր լեզուներով ես չեմ հավատում, բայց եթե դու Սուրբ Հոգուն կանչում ես, Հիսուս Քրիստոսին կանչում ես այդ աղոթքից առաջ, արդյոք կարա դա դիվայն ուժ, ուրեմն դու կասկածի տակ ես դնում Աստծո ուժը եւ Սուրբ Հոգու ուժը, որ կարծում ես եթե դու իր անունը տաս, հանկարծ կարող է դևը քո փոխարեն աղոթի։ Բայց այդ վախն է, վայ վախենում եմ, հանկարծ մեղք չգործեմ, որ քեզ հետ ապահում զորավոր գործերից, որ քեզ շղթաներ ակցում քո ոտքերին ու չի թողում, որ դու դառնաս հզոր քրիստոնյա, թագավորություն կերտող քրիստոնյա։ Շատերը վախենում են, ես մարգարեություններին չեմ հավատում, հանկարծ կարող է սատանայից լինի։ Հա, բայց դու պետքա գնաս նայես, որպեսզի զանազանես, որն Աստծուց, որը չէ։ Ես չեմ ասում մարգարեությունը հենց տենց հալած յուղի պես վեկալ է, գցեք թոքերները, չէ, տենց բան չկա, ուղղակի լսեք։ Ու տեսեք ինչ է ձեզ հուշում ձեր սիրտը, ձեր ներսից, արդյոք դա Աստծուց է, թե չէ։ Եվ եթե Աստծուց եք կարծում ու շատեր եղեք, մի վեկալեք, որ հենց տենց է, այլ ուղղակի տեսեք, արեք Աստծուն արժանի գործեր եւ Աստծու հավատքի մեջ մնացեք։ Այդքան բան։ Հիմա վախով բռնված են շատերը, խոսքով բռնված են շատերը։ Ու իրանց մեջ շատ կան գիտելիք, շատ են գիտելիք ունեցողները։ Երբեմն քո գիտելիքը խանգարում է քեզ, որպեսզի դու Աստծուն ճանաչես։ Այս գիրքը իրանք անգիր գիտեն։ Իրանք իսկից լավ գիտեն, քեզից լավ գիտեն, շատ քարոզիչներից լավ գիտեն Աստծո գիտելիքը։ Իրանք կարան էջով, տեղով, խոսքով, ամեն ինչով բացատրեն քեզին, նույնիսկ էջը ասեն, որտեղ է դա գրված։ Բայց կարդալ, զուբրիտ անել, իմանալը դեռևս չի նշանակում հավատք ունենալ։ Սրանք տարբեր բաներ են։ Եթե գիտեք ինչի է նման, որ եթե ինչ-որ մեկը ձեզ սիրո նամակ գրի, ու ձեզ փոխանցի ասենք աղունիկը, բերեց աղունիկը տվեց ձեզ ու դուք կարդում եք ասում եք, վայ, ես ինչ լավ ինձ սիրող անձնավորություն է, ես այնքան եմ ուզում իր հետ հավիտենականություն ապրեմ, ու այդ դնեք այդ նամակը ձեր բարձի տակ, քնեք, զարթեք ու երազեք, թե երբ պիտի մեռնեք, որ այդ մարդու հետ հավիտենականություն ապրեք։ Մոռանալով, որ այդ նամակ գրողը կենդանի է, ձեր կողքին է, նաև ձեր մեջ է։
Եվ դուք այդ հավիտենականությունը կարաք այսօր ապրեք Աստծո հետ, ով գրել է այս գիրքը ներշնչված։ Ու ինքը այսօր էլ քո հետ կարա խոսա Սուրբ Հոգու միջոցով, ոնց որ ասեց Հիսուս Քրիստոսը, որ ինքը կգա ձեզ կառաջնորդի, ձեզ կմխիթարի, ձեզ ճիշտ ու սխալը կասի, ձեզ կուղղորդի, այսինքն ինքը միջև հիմա ձեր հետ կարա խոսա, այնպես ինչպես խոսացել է այս առաքյալների հետ, որ գրվել է այս ամեն ինչը։ Ինչ է նշանակում, ես չեմ հավատում այդ ամեն ինչին, ես մենակ հավատում եմ, դուք մենակ նամակին եք հավատում, չոր ու ցամաք գրածին, սև սպիտակին եք հավատում, հոգի չկա դրա մեջ, հավատք չկա դրա մեջ, իսկ Աստծուն դուք ավելի շատ այսօր կարող եք ճանաչել։ Եթե հավատակ, ես չեմ ասում, որ դուք չեք փրկվելու, բնավ, դուք ձեր գիտելիքով փրկվելու եք, ուղղակի դուք ձեզ կաշկանդում եք հրաշք գործեր անելու համար Աստծո համար։ Դուք ինքներդ ձեզ փակել եք տան մեջ ու դուրս չեք գալիս։ Իսկ դրսում այլ աշխարհ կա, որտեղ Աստված ձեզ կանչում, ասում է եղեք աշխարհի մեջ, բայց մի եղեք աշխարհիկ։ Գնացեք, թագավորություն հաստատեք, իմ զորքը եղեք, կռվեք, այս ամեն չարուժերի մեջ, որ դուք այսօր տեսնում եք աշխարհում գործում են։ Կախարդներ, ես չգիտեմ իլյումինատիներ, աշխարհի կառավարություններ, դիվայն ուժեր, ես չգիտեմ, պատրաստ եմ ով է պայքարելու։ Այս ժողովրդին ով է դարձի բերելու, իրանց հոգիները ով է փրկելու, եթե ոչ, հենց առավել եւս այդքան գիտելիք ունեցող քրիստոնյաները։ Բայց Սուրբ Հոգու պարգևները ով պիտի օգտագործի, ով պիտի գնա բժշկի մարդկանց, ով պիտի գնա դևերով բռնված մարդկանց ազատագրի, իրանք չեն կարա։ Իրանք են փոս ծնգած մարդկանցից են, որոնք իրանք այդ փոսից իրանք չեն կարա հանեն, ինչ որ մեկը իրանք պիտի հանի։ Ու այդ ինչ որ մեկը ասում է, ես վախենում եմ սխալվեմ, կարող է հանկարծ սխալվեմ, եւ որպեսզի ես չսխալվեմ, թող ոչինչ ինքը կործանվի։ Կարևորը ես չկործանվեմ։ Կա տեղ Աստծո հոգի, բնավ չկա տեղ Աստծո հոգի։ Պիտի գնաս, պիտի փորձես, պիտի խնդրես Աստծուն, որ ինքը այս պարգևները քեզ տա։ Ինչ ասում սրա մասին Աստվածաշունչը։ Հովհաննես 14:12-ի մեջ, մի րոպե կարդամ։ Ինչ ասում։ Ճշմարիտ եմ ասում ձեզ, թե ով հավատում է ինձ, այսինքն քրիստոնյաները, չէ, ով որ հավատում է ինձ, հետևում է Հիսուս Քրիստոսին, հավատում է ինձ, ինքն էլ կանի այն գործերը, որ ես եմ անում, եւ դրանցից ավելի մեծերը կանի։ Հասկանում եք, դրանից ավելի մեծերը կանի, որովհետև ես գնում եմ հոր մոտ, եւ ինչ որ ուզեք իմ անունով, այն կանեմ, որպեսզի հայրը փառավորվի որդու միջոցով։ Այսինքն իրան ով հավատում, հա, ինքը կարա անի այս գործերը։ Ու ասում է, եւ ես պիտի աղաչեմ հորը, եւ նա մի այլ մխիթարիչ պիտի տա ձեզ, որպեսզի հավիտյանս ձեզ հետ բնակվի։ Հավիտյանս չի ասում մենակ առաջին առաքյալների մեջ, հավիտյանս ձեզ հետ պիտի բնակվի։ Այսինքն այս կյանքում եւ հետո, եւ այն կյանքում, այսինքն հավիտյանս մեզ հետ պիտի բնակվի։ Սա ասում է 14 Հովհաննես 14 գլխի 16-րդ խոսքի մեջ։ 26-րդ խոսքի մեջ էլ ասում է. իսկ մխիթարիչը Սուրբ Հոգին է, որին հայրը կուղարկի իմ անունով, նա ձեզ ամեն բան կուսուցանի եւ ձեզ կհիշացնի այն ամենը, ինչ ես ասացի ձեզ։ Ամեն բան ձեզ կուսուցանի։ Ուրեմն, եթե դուք չեք հավատում, որ այս ամեն ինչը դուք կարաք գիտության խոսք ունենաք եւ այլն, ուրեմն դուք չեք հավատում Սուրբ Հոգին, որ կարա ձեզ ուսուցանի հիմա։ Դուք մենակ հավատում եք այն Սուրբ Հոգուն, որ այս առաքյալների մեջ ա եղել, իրանց ա ուսուցանել։ Ձերինին դուք չեք ընդունում։ Դա ինչ է, եթե ոչ անհավատություն Սուրբ Հոգու նկատմամբ։ Իսկ եթե ընդունում եք Սուրբ Հոգուն, ապա պիտի ընդունեք նաեւ իր պարգևները, որ ձեզ կարա գա։ Բայց եթե դուք պատրաստ չեք, դուք չեք ուզում, վախենում եք, ինքը ձեզ այդ պարգևները բնական է, որ չի տալու։ Կտա նրան, ով ձգտում է, ով ուզում է, ով պայքարում է մեծ գործեր անելու համար։ Ձեզ ընդամենը կասի Աստվածաշունչ ես բացել, լավ, արի էլի սովորացնեմ։ Արի այս տողը անգիրանենք, այն տողը անգիրանենք, որտեղ դուք դա եք փնտրում։ Դուք հավատք չեք փնտրում, զորավոր գործեր չեք փնտրում, մենակ գիտություն եք փնտրում։ Ինքն ձեզ գիտություն կտա։ Ասма խնդրեցեք եւ պիտի տրվի ձեզ, փնտրեցեք եւ կգտնեք։ Եթե չեք փնտրում, եթե չեք ուզում, ուտես պիտի գտնեք։ Կամ ինչի պիտի տրվի ձեզ։ Ահա այսպես սատանան փակում է հավատացյալների աչքերը,
Փակում է նրանց զորությունները, որ չկռվեն իր դիվային ուժերի դեմ։ Ու ասում է լավ ես անում, հավատում ես, բայց այդ հանկարծ մարգարեություն չանես, կարող է սուտը լինի։ Հանկարծ սուրբ լեզուներով աղոթելուն չհավատաս, բա որ հանկարծ դիվային ուժերը լինի, գալիս է զրպարտիչը, գալիս է ստախոսը, գալիս է բանսարկուն։ Իսկ Սուրբ Հոգին ասում է, ես քեզ պատրաստ եմ տամ, ուզում ես։ Որովհետև ես ունեմ այս 9 շնորհքները իդեպ այն նույն գիտության մեջ, որ դու կարդում ես Աստվածաշնչի մեջ, ու կարող եմ տալ։ Ինչ ասում Աստվածաշունչը Կորինթացիներ Ա 14-րդ գլխի առաջին խոսքի մեջ։ Սիրո հետամուտ եղեք եւ առավել եւս նախանձախնդիր եղեք հոգեվոր շնորհներին, նախանձախնդիր եղեք հոգեվոր շնորհներին, մանավանդ մարգարեություն անելու։ Բա ասում են մարգարեները սաղսուտ են։ Բա տենց բաներ այլևս չկա։ Բա վերջին մարգարեն եղել է Հովհաննեսը, բա այդ ո՞նց է, որ Կորինթացիների մեջ Պողոս առաքյալի առաջին թուղթը Կորինթացիներին 14-րդ գլխի մեջ առաջին խոսքի մեջ ասում է նախանձախնդիր եղեք մարգարեության, հատկապես մարգարեության շնորհքի հանդեպ։ Որովհետև ով որ լեզուներ է խոսում, ուշադիր, մարդկանց հետ չի խոսում, այլ Աստծո հետ, այսինքն երկնային լեզվով է խոսում, ոչ թե մարդկանց հետ, այլ Աստծո հետ է խոսում, քանզի չկա մեկը, որ հասկանա իրեն, բայց նա հոգով արտահայտում է խորհուրդներ։ Սա է լեզուների մասին։ Պողոսն է գրել Կորինթացիների մեջ, իսկ նա ով մարգարեանում է, մարդկանց հետ է խոսում, ի շինություն եւ ի մխիթարություն եւ ի սփոփանք, ով լեզուներ է խոսում, ինքն իրեն հաստատում է, իսկ ով մարգարեանում է, ամրացնում է եկեղեցին։ Ասում է Կորինթացիների Այի մեջ 14 առաջին խոսքի մեջ, ուրեմն ինչ է ասում, փնտրեցեք հոգու շնորհքները ասում է։ Կատարելագործվեք միջև հասնեք Հիսուսի հասակի չափը, Աստվածաշունչը ասում է։ Եվ այս ամենը մեզ տրված է, իսկ մեզ չեն սովորեցնում։ Եկեղեցիները լռում են այս ամեն ինչի մասին։ Մենք նվանենք զինվորների, որոնք զինաթափված են։ Դրա համար էլ չարը հաղթում է աշխարհում։ Դրա համար էլ այսօր կան այսքան իլյումինատի հաստատություններ։ Դրա համար էլ գողանում են երեխաներին, տանջում են, արունը խմում են այսօր։ Որովհետև իրանց կանգնեցնող չկա, սա հոգևոր աշխարհի պայքարը, ու իրանց կանգնեցնող չկա, սրանց դեմ դու չես կարա աշխարհի զորքերով կռվես, սրանց համար հոգևոր զորքեր պիտի կանգնեն, Սուրբ Հոգու զինված շնորհքներով, Հիսուս Քրիստոսի տված պարգևներով, որոնց մասին լռում են համարյա բոլոր եկեղեցիները, որովհետև կապված են չարի ուժերի կողմից, փակված են նրանց աչքերը, քող ակցած նրանց աչքերի վրա, վախով են բռնված, որ հանկարծ սխալ ուսմունք չանեն, ու դրա համար չեն էլ փնտրում սկի ճիշտը, ու չեն հետևում այն ինչ որ ասված է Աստվածաշնչում։ Կորինթացիներ 6:19-ի մեջ ասում է. Չգիտեք, որ ձեր մարմինները տաճար է Սուրբ Հոգու, որ ձեր մեջ է, եւ նրան ստացել եք Աստծուց, եւ դուք ձեր Տերը չեք, քանզի մեծ գնով գնվել եք։ Դուք այսինքն ում են գնում, ստրուկներին են գնում, ճիշտ է։ Աստված իր արյունով գնել է մեզ ստրկությունից, մեղքի տակի ստրկությունից, եւ նա մեր Տերն է, եւ մենք այլևս մեզ չենք պատկանում, մենք պատկանում ենք Քրիստոսին, սա է ասում։ Քանզի մեծ գնով գնվեցիք, փառավորեցեք Աստծուն ձեր մարմինների մեջ։ Իսկ ինչպես պիտի փառավորես Աստծուն քո մարմինների մեջ, եթե դու ոչինչ չես անում նրա թագավորության համար։ Եթե դու մենակ քարոզում ես Աստվածաշունչը, արդյոք դրա մեջ փառք կա Աստծո։ Երբ որ բժշկվեն հիվանդները, երբ որ լսեն խուլերը, քայլեն կաղերը, տեսնեն կույրերը, երբ որ հրաշքներ տեսնեն, երբ որ գիտության խոսք ունենան, երբ որ մարգարյանակ, այստեղ է փառավորվում Աստված, որովհետև ձեր աչքի առաջ իր փառավոր գործերն է կատարվում։ Իսկ մենք եկեղեցիներում լռում ենք։
Այն եկեղեցիներն էլ, որ այս շնորհքները ունեն այսօր, բուժում են, լեզուներով աղոթում են, աշխարհի տարբեր երկրներ են հրավիրվում, բուժման աղոթքներ են անում, հազարավոր, միլիոնավոր մարդկանց են բուժում, մենք նրանց անվանում ենք ինչ? Դևերի կողմից առաջնորդված, որովհետև եթե մենք չունենք, ուրեմն սուտ է։ Նույնը ասեցին Հիսուսին, երբ որ Հիսուսը բուժում էր, դևերին հանում էր, ասում էին դևերի բանի այդ իշխանի ուժով է անում։ Ոչ թե Սուրբ Հոգու, հայհոյում էին Սուրբ Հոգուն, ասում էին դևի բանա, ուժա։ Նույն բանը այսօր եկեղեցիներում են անում։ Եվ սա խնդիր է։ Սա իսկապես խնդիր է։ Քրիստոնեական հոգևոր աշխարհում մեծ խնդիր է։ Դրա համար պարտություն ենք կրում։ Չնայած որ մեր Տերը թագավորն իշխանների իշխանը հաղթել է։ Նա հաղթել է աշխարհին, հաղթել է դժոխքին, աշխարհի իշխանին։ Եվ ով պիտի այդ իշխանությունը բերի երկրի վրա, եթե ոչ քրիստոնյաները։ Մենք թամբալ ծառաներ ենք, փաստորեն։ Վախեցած թամբալ ծառաներ։ Ինչ է մեզ պետք անել։ Աղոթել։ Աղոթել, որ Սուրբ Հոգի մեզ տուր քո շնորհները, ո՞րն եք ուզում։ Աղոթեք դրա համար։ Ծոմապահություն արեք։ Ես ուզում եմ բժշկության շնորհք ունենալ։ Տեր, ես ուզում եմ բժշկեմ մարդկանց իմ աղոթքներով։ Ես ուզում եմ, որ նրանց վրա ձեռքերս դնեմ ու քո զորությամբ։ Բնականաբար մենք մեր զորությունը չի, չէ՞, մենք հասկանում ենք ինչի համար ենք աղոթում։ Քո զորությունը իմ միջոցով իջնի մարդկանց վրա եւ նրանց բուժի։ Ես ուզում եմ մարգարեանամ քո զորությամբ։ Ես ուզում եմ գիտության խոսք ունենամ քո զորությամբ։ Աղոթեք եւ կտրվի ձեզ։ Խնդրեցեք եւ պիտի տրվի ձեզ։ Որովհետեւ այն արդեն տրված է մեզ։ Իմիջայլոց այն պարգևները, որ տրվում է, երբեք ձեզանց հետ չի վերցվում, այդ էլ ասեմ։ Աստված իր նվերները երբեք հետ չի վերցնում։ Նա տվեց Դահավիթյանա, ձեզ հետ է։ Նույնիսկ եթե դրանց տո մեղքի մեջ ընկնեք, ինչ որ ճանապարհներով գնաք, ինքը ձեզ էլի հետ կբերի, բայց այդ ձեր մեջ կլինի։ Եվ դրա համար շատ մարդիկ, որոնք ունեն այդ խոսքը, հետո շեղվում են ճանապարհից, զբաղվում են գուշակություններով, ասենք օրինակ գիտության խոսք ունեցողները, զբաղվում են գուշակություններով, ծառայեցնում են այն ոչ թե Աստծո փառքի համար, այլ չարի։ Դա էլ կա։ Ուշադիր պիտի լինեք։ Հոգևոր աշխարհը այնքան իրական է, ինչքան չեք պատկերացնի։ Ավելի քան այս աշխարհը։ Այն ինչ որ դուք տեսնում եք, շոշափում եք աշխարհում, այնքան իրական չի, ինչքան հոգևոր աշխարհը։ Եվ նաև հոգևոր աշխարհի պատերազմները, որ այսօր տարվում է։ Արդյոք դու այնտեղով ես, զինվոր ես։ Եսի քո վրանում պահկված վախկոտ ինչ որ մի զինվոր ես, թե մարտի դաշտում մարտնչվող զինվոր ես, թե գեներալ ես։ Հազարապետ ես, հարյուրապետ ես։ Ով ես։ Դու ես որոշում։ Դու ես որոշում ով ես։ Ու դու գործում ես այդ ուղղությամբ։ Ու երբեք չհանձնվեք։ Դուք կարող եք տարիներով աղոթեք, տարիներ հետո տրվի, Աստված միգուցե ձեր հավատքը փորձի։ Կամ ձեզ վերադաստիարակի, պարգևը այնց բան է, որ կարող է ճիշտ չօգտագործեք։ Աստված ձեզ պիտի պատրաստի դրան։ Ձեզ պիտի գիտելիք տա, հավատքն ամրապնդի, փորձությունների մեջով տանի, սրի իր ասուրը, հետո տա իր պարգևը։ Դրա համար չհանձնվեք, տարիներով աղոթեք։ Մարդիկ կան, որ տարիներով, ես գիտեմ, տարիներով աղոթքից հետո են ստացել այդ պարգևները։ Աղոթք, ծոմապահություն, քարոզ, գիտություն, նոր ստացել են այդ պարգևները։ Որովհետև միջև վերջ գնացել են, ուստի իրենց հավատքի պարգևատրվել են։ Ոչ թե մեկով, այլ մի քանի շնորհքներով։ Դուք կարող եք ունենալ 9 շնորհքներն էլ։ 9-ն էլ կարող է տրվի ձեզ։ Կամ 3-ը, կամ 2-ը, կամ 4-ը, ես չգիտեմ։ Ես ունեմ այդ շնորհքներից մի քանիսը։ Դուք է կարող եք ունենաք, եթե միայն խնդրեք։ Եղեք Աստծո փառքը բերող զինվորներ, երկինքը երկիր բերող զինվորներ։ Հազարապետեր եղեք, հարյուրապետեր եղեք, գեներալներ եղեք։ Եթե մի ամբողջ ազգից 1000 հոգի մարտնչի հոգևոր դաշտում, այդ ազգին էլ հաղթել չի լինի ֆիզիկական աշխարհում։ 1000 հոգի, ընդամենը 100 հոգի։ Դրա համար շատ ժամանակ սատանան փակում է մեր հոգևորների աչքերը վախով,
որ չկանգնեն ու իրան պարտության չմատնեն հոգևոր դաշտում։ Իսկ մենք լիքը աշխատանք ունենք այսօր։ Յան ինչ որ կատարվում աշխարհում ձեր աչքի առաջ, չարի իշխանություններն են։ Այն օրը մեկին էի լսում Սամվել անունով մեկը, որ ասում էր ինքը տեսիլ քա տեսե Աստված իրան բացել է, ինքը գնացել է միտեղ, որտեղ այս սատանիստների այդ գլավարները նստած իրար հետ ու բողոքում ասում էին մենք պարտությունից հետո իրար հետևից ենք կրում, դրա համար պիտի զոհեր մատուցենք ամբողջ աշխարհով մեկ մեր իշխանի համար։ Այսինքն լիքը սպանություններ են լինելու։ Ու դա տեսել էր այդ առաքյալու ասել Աստված իմ ինչ պիտի անենք մենք։ Այս ամեն ինչը կանգնացնելու համար ինչի՞ ես դու սա ինձ ցույց տալիս։ Եվ Սուրբ Հոգին նրան պատասխանել էր. պիտի պատրաստվեք մարտնչելու, կռվելու հոգևոր աշխարհում, որպեսզի փրկեք հարավոր կյանքեր, որոնց պատրաստվում են զոհ մատուցեն իրանց իշխան սատանային։ Սամվելն էր կարծեմ, մի հատ քարոզիչ կա Ռուսաստանի, ինքն էր ասում շատ ծավալուն ու ասում էր ինչ որ կատարվում Ամերիկայում կատարվելու է ամբողջ աշխարհի տարբեր երկրներում, որտեվ դրանց իշխանն էլ է մեկը, նույն բանն է, նույն ձևով է գործելու։ Այնպես որ պատրաստվեք հոգևոր պատերազմների։ Պատրաստվեք, դուք պակաս ավելի կարևոր եք, քան աշխարհի զինվորներն ու գեներալները։ Ձեր աղոթքներով պատրաստվեք, գիտություն, Աստվածաշունչ կարդացեք, ճանաչեք Աստծուն, ոչ միայն կարդացեք նրա մասին, այլ աղոթեք, ասեք Աստված ես ուզում ճանաչեմ քեզ, այցի արի ինձ, խոսի ինձ հետ, թույլ տուր գրկեմ քեզ։ Եթե դու ես ձեզ տնային աշխատանք եմ տարի, եթե կանեք, ես ինքս անում եմ, եւ իմ թիմին ես ասել եմ իրանք մենք միասին ենք անում դա, տնային աշխատանք, 2 րոպե ամեն օր աղաղակելով փառաբանեք Աստծուն եւ շնորհակալություն հայտնեք 2 րոպե շատ չէ 2 րոպե ժամ դրեք եւ սկսեք շնորհակալություն հայտնեք Աստծուն ու փառավորեք նրան որպես Աստված, որպես սրբություն, որպես մաքրություն, լույս, ճշմարտություն հզոր, ամենազոր, ամենակատարյալ, ամենաներկա, ամենակառավարիչ Հիսուս Քրիստոսին փառաբանեք իր զոհաբերության համար։ Թագավորների, թագավորի իշխաններին իշխան տվեք իր բոլոր տիտղոսները։ Սուրբ Հոգուն շնորհակալ եղեք, որ ձեզ առաջնորդում է, ձեզ մխիթարում է, ձեզ գիտություն է տալի, ձեզ շնորհներ է տալի, որ ձեր մոտ 9 հատ գիրք շալակած եկել է, որ իր ձեռքից չեք վերցնում։ Շնորհակալություն ու փառաբանություն, դրա համար է կռվում սատանան։ Չեք զգում։ Փակեց բոլոր եկեղեցիները, որ չլինի փառաբանություն, երգ չլինի, երկրպագություն չլինի Աստծո համար։ Հոգևոր հարցակում ասա։ Դե ուրեմն տարեք այդ երգն ու այդ փառաբանություն ձեր տները, 2 րոպե շատ չէ, երաժշտություն լսեք, մի 10-15 րոպե երգեք Աստծո համար, պարեք Աստծո համար։ Ձեռքերը վեր պարզեք ու աղաղակեք, աղաղակելով Իսրայելը Երիքովի պատերը քանդեց, ամեն մի պատի հաստությունը տանչապ էր։ Աղաղակելով քանդեք Երիքովի պատերը, աղաղակելով փառաբանեք Աստծուն։ Այսօր Կալիֆոռնիայում արգելել են փառաբանությունը, ասել են եկեղեցի որ գնաք իրաց հեռու կնստեք, մեկ էլ հանկարծ չերգեք, փառաբանություն չանեք, ինչի խոսքը չեն արգելում, բայց փառաբանությունը արգելում են, որտեղ փառաբանությունը մեծ զորություն է արձակում հոգևոր աշխարհում, պատերը քանդում, ամրոցները քանդում սատանայի, այ դրա համար են արգելում։ 2 րոպե challenge, հետագա 15 օրվա ընթացքում 2 րոպե ժամանակ դրեք ու աղաղակեք Աստծուն, իմ ձենս խի է կտրված ամեն օր։ Հիմա իմացաք գաղտնիքները։ Աղաղակեք Աստծուն, փառաբանեք իրան, շնորհակալություն, մենակ 2 րոպե, ոչ մի բան մի խնդրեք, ոչ մի բան, մենակ փառաբանեք եւ շնորհակալություն հայտնեք, քանդեք պատերը Երիքովի։ Եվ դա կլինի ձեր հաղթանակը հոգևոր աշխարհում, հաղթանակների սկիզբը, քանզի դա ձեզ զորացնելու է, պատրաստելու է հետագա պայքարներին, որոնք ցավոք գալիս են, ու մենք պատրաստ պիտի լինենք։ Հաջորդ եթերի ժամանակ ես կխոսեմ Աստծո խավար ամպի մասին, որ էլի սատանան մեզ միշտ վախացրել, օ խավար, դա դիվային է, բայց եկեք տեսնենք որ այնքան էլ չի։ Դրա մասին կիրակի օրը կխոսամ։
եւ կխոսանք Աստծո դատաստանի դահլիճի մասին, որտեղ մենք չենք եթում, զրպարտիչը մեզ ինչ անում, մեղադրում է ու հաղթում է դատը։ Մեկ էլ հանկարծ տենում ենք մեր կյանքում ինչ-որ բան թարս գնաց, խիտ թարս գնաց, որտեղ դատարանի ներկա չէինք։ Ամերիկայում օրենքը տենց է, եթե դու դատարան չես ներկայանում, դատավորը մի անգամից բավարարում է հայցվորի հայցը։ Եթե դու գնում ես դատարան, ինքը քո դեմ ոչ մի բան չի կարող անի։ Այ դա էլ չեն սովորացնում մեզ Աստծո դատական դահլիճի մասին։ Դուք գիտեմ, որ դուք լիքը դատեր ունեք, որ ուզում եք տակ Աստծուն։ Ուրեմն տվեք։ Դրա մասին էլ կխոսանք անպայման։ Շնորհակալություն, որ նայում եք, թող Աստված ձեզ փառավորի, Աստված ձեզ լիքը շնորհքներով օրհնի եւ պատրաստի ձեզ բոլորիդ, ամեն մեկիդ, ով որ նայում է ինձ հիմա, լինելու հոգևոր աշխարհում իր համար գեներալ, հարապետ ու հազարապետ, որ մեծ պայքար տանեք, ոչ միայն հայ ազգի համար, ոչ միայն ձեր ընտանիքի համար, ոչ միայն միլիոնավոր հոգիներ փրկելու համար, այլ նաև ամբողջ աշխարհի ժողովուրդների համար, չարի երիքովի պատերը քանդելու համար։ Սկսեք 2 րոպե փառաբանությունից եւ երկրպագությունից։ Սիրում եմ ձեզ աստվածային սիրով, Աստված սիրում է յուրաքանչյուրիդ, անունով կանչում է ձեզ գրկում է, մնում է, որ դուք նրան լսեք ու պատասխանեք։ Շնորհակալություն, հաջողություն ձեզ։